Բարև ձեզ, պարոն Մնացականյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Բարև։ Պարոն Մնացականյան, դուք 44-օրյա պատերազմի գրեթե ողջ ընթացքում մասնակցել եք, հա, պատերազմական գործողություններին, Տող համայնքից մինչև Սղնախ ինքնապաշտպանական այդ մարտերին եք մասնակցել եւ Սղնախում վիրավորումից հետո միայն լքել եք պատերազմի դաշտը։ Պարոն Մնացականյան, դուք մեզ հետ զրույցում նշել էիք, որ կոնկրետ ավետարանոցում որտեղ էլ որ դուք բնակվում էիք, հա, ինչ Թշնամու կողմից օկուպացման ենթարկվելը, այնտեղ կոնկրետ գործողություններ էին իրականացվում Թշնամու կողմից, եւ երբ դուք որպես ինքնապաշտպանական ջոկատի, հա, մասնակից, երբ դուք բարձրաձայնում էիք, որ կան խնդիրներ, որոնց դեմը պետք է առնել, որպեսզի Թշնամին չկարողանա այլ ավելի առաջ գալ, ձեզ անընդհատ ասում էին, որ պետք է սպասել, որ բանակը գործողություն է անելու, ավելին դուք հանդես եկաք նաև պատասխանատու հայտարարությամբ, որ կոնկրետ ավետարանոցում այն ժամանակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Մովսես Հակոբյանը պարբերաբար նշել է, որ պետք է հետ գալ, որպեսզի բանակը կոնկրետ գործողություն է իրականացնի, ըստ ձեր խոսքերի ծանր հրետանի պետք է աշխատի, սակայն այդ գործողությունը ըստ էության չի իրականացվել։ Պարոն Մնացականյան, խնդրում եմ ներկայացնել այնտեղ տեղի ունեցող իրավիճակը եւ ինչ էր ասում կոնկրետ Մովսես Հակոբյանը։ Եպ ադրբեջանցիները մոտիկացել են մեր գյուղից, ասինքն դեր գյուղից մի 7 կիլոմետր հեռավորության վրա, որտեղ ճանապարհները ոչ մի ճանապարհ չկար, իրոք թուրքերը մտել են, առաջինը թուրքեր չեն եղել, եղել են ուրիշ ազգի, ուրիշ լեզու էին խոսում, որտեղ մենք մոտիկից էլ ենք իրեջները լսում էինք, հարձակվել են Սույգ աղբյուր են ասում, այդ տարածքը մենք որտեղ դիրքեր էինք պահում, հարձակվել են գիշերը, հարձակվել են ճանապարհը կտրել, այն ճանապարհը, որ մենք գնում էինք Զարդարաշենով, իշնում էինք գյուղ, բարձրանում, այդ ճանապարհը կտրում են, մենք մնում ենք թիկունքում, 8 հոգով, 3 ավտոմեքենայով. Մի կերպ տերես դուրս ենք գալիս, գալիս ենք նորից թուրքերի դեմը, Մողշումհատ գյուղում փակում ենք, եւ այդտեղից գնում ենք, անձամբ ես գնում եմ Մովսես Հակոբյանի մոտ, որը այդ ժամանակ նախագահի բունկերում էր նստած, Ստեփանակերտում, Թողարանց թողում եմ դիրքերում, ես գնում եմ իրեն մոտ, ասում եմ, որ իրական պատմությունը այսպես է, թուրքերը գալիս են, ես ինչ տեղով մտել են, առաջին ինքը ինձ ասում է, պանիկավատ մի արա, այդտեղ ճանապարհ չկա, եւ պարոն Հարությունյանը նկատի ունեք Արցախի նախագահը։ Այո, ես մի քիչ ժղայնանում եմ իրեն վրա, քանի որ ինքը դիրք այդ անտարներին ծանոթ չէր եւ ինքը ինձ ճանապարհներ է ցույց տալիս։ Ժղայնանում եք ում վրա, Մովսես Հակոբյանի։ Անձամբ Մովսես Հակոբյանը։ Եվ իրենք քարտեզ են դնում դեմս, ասում են ցույց տուր այդ ճանապարհը, ես այդ ճանապարհը ցույց եմ տալիս, ասում են դա հին ճանապարհ է, դա չգործող ճանապարհ է։ Դա ասում է Մովսես Հակոբյանը։ Հա, քանի որ այդ ճանապարհով մենք 3 ավտոյով 8 հոգով դուրս ենք եկել այդ ճանապարհով, թիկունքից դուրս ենք եկել, եկել նորից ասել մեր գյուղը, ինձ ասում ոչ ինչ բանել չկա, արխային վաղը սաղ նորմալ լինելու։ Նորից մենք գնում ենք, ամսի 25-ին, այդ նույն տողոցով և պոլիս մեր գյուղացիներով, առանց ոչ մի օգնության, առանց ոչ մի բանակի ներգրավման, այնտեղ ոչ ես չեմ տեսել, ոչ մի զինվորական չեմ տեսել։ Այսինքն կանոնավոր բանակ իսպառ բացակայել։ Ոչ մի կանոնավոր բանակ այնտեղ չի եղել, այնտեղ մենակ եղել են մեր գյուղացիները, ուրիշ ոչ մի մարդ։ Կոնկրետ ավետարանոց։ Ավետարանոց, կոնկրետ ավետարանոց գյուղը գնում ենք, թուրքերի մենք գտնում ենք, շրջափակում ենք այդ թուրքերին, օգնություն եմ խնդրում, Ակմախպիրից, օգնություն եմ խնդրում Հարևան գյուղերից, օգնություն եմ խնդրում կենտրոնակ նախագահից, եմ խնդրում Հարությունյանից, եւ Հարությունյանը օգնություն ա ուղարկում, ա մեզ մոտ մեր անվտանգության սպեսնազին, մեկ էլ Քելբաջարի սպեսնազին, տղեկը գալիս է, այդ օր
այդ երիկոնը կռվի մեջ ենք մտնում թուրքերի հետ, մութը գալիս է, նորից իջնում է գյուղ, մեր գյուղը մեր ժամանակ լինում է Հայաստանից մեկ ներկայացած է լինում է տեղ Կորնի ձորի Արոն իրեն ջոկատով, ջոկատ չի կարելի ասած մեծ խումբ եղել եւ մոտավորապես մի 50 մարդուց ավելի, քանի մի 3-4 օրեր իրենք մեր գյուղում են եղել։ Եվ ես խնդրում եմ, որ առավոտ նորից մենք էլ այդ զոհ ենք տալիս մեր համագյուղացի Մհեր Բաղդասարյանը, որը շարժման առաջի օրվանից միշտ մեզ հետ է եղել, անձապ ինձ հետ է եղել, մենք այդ 8 հոգու մեջ է եղել։ Դիակը թողում ենք այդտեղ, խնդրում եմ, որ սաղողքն են գնան գոնե դիակը հանենք, նորից կռվենք, մաքրենք այդտեղ, ոչ մեկը չի միջամտնում, ոչ մեկը չի գալիս, այն տղեկն էլ, ովքեր եկել են այդ օրը կռվի, նորից թողել են գյուղը գնացել, ամսի 26-ին, չէ իմանում ում հրամանով, մեր գյուղից Կորնի ձորի Արոյի ջոկատը իրեն սաղ տողոցով, Ուրալ ավտոմեքենայով տեղափոխում են Ակնաղբյուր գյուղ, փոխանակ Ավետարանից գյուղի վերևները փակեին, գյուղից հանում են տանում, ներքև են տանում, նորից են գնում, կենտրոնական բունկերն են գնում, ինձ հետ լինում է մեր համագյուղացի Սերգեյ Խաչատրյանը, Մոսես նորից այդ Հակոբյանը, ինձ կանչ մեկ գիշերները դրոններ ենք բարձրացնում, սաղ նկարահանում ենք, թուրքերը առաջի դրոնը, որ բարձրացրել ենք, մոտավորապես եղել են 50-60 ադրբեջանցի եղել, որ իրենք չեն լսել մեզ, ես ասի, որ եթե դրա դեմը չառնեք, վաղը Բաքվից կալոնա է մտնել Ավետարանոց գյուղ։ Այդտեղ ինք ինձ ասում, որ պանիկաված մի արա, այդտեղ ճանապարհ չկա եւ իրոք ես ճիշտ եմ եղել, սաղ գիտեն։ Մույս օրը ամսի 26-ին իրիկունը դրոնը բերում են, բարձրացնում են, այդ սաղ այդ ինչ որ արել են այդ դրոնի համաց կադրերը ինձ մոտ կա, մոտավորապես 700 մարդ է լինում ուժը հավաքված մեր գյուղի շուրջ, բայց դեր գյուղը մենք չէինք լքել։ Ամսի 26-ի գիշերը անձամբ ինքը ինձ հրամանա տալիս, ասում է ինքով Մովսես Հակոբյանը, Մովսես Հակոբյանը հրամանա տալիս, որ տողոր ջերյուղի տողորացը ասա մի քիչ հետ քաշվեն, գյուղը թող ազատ են, ցաներ հետանի ավաղը աշխատելու։ Դե իրոք մենք որ ուժը դրոնը բարձրացրել ենք, տեսնում եք, որ թուրքերը շրջապատում են ուժը գյուղը, ես չտվի այդ հրամանը, բայց Սերգեյ Խաչատրյանը տեսնելով, որ իրական վտանգ կա, ինքը այդ հրամանը առանց Մովսեսի տվեց այդ հրամանը, հետ քաշեց, հետ քաշվեցինք, էլի ոչի բան, ամսի 27-ի առավոտը, մենք էլ գյուղում էինք, 27-ի առավոտը 23 հատ վիրավոր ենք տվել գյուղի մեջ, այն ինչ որ Մովսես Հակոբյանը ասում էր ծանր հերետան է աշխատելու, չէ իմանում այդ ուժը ծանր հերետանի Մովսես Հակոբյանը աշխատեց ես թե թուրքերը, ֆակտը այն է, որ 23 վիրավոր ենք տվել, այդ 23 վիրավորները չէ, 20-ը անվտանգության սպեսնազի տղեկն է եղել, 27-ին գյուղը լքում ենք, 27-ի գիշերը գյուղից մի կիլոմետր հեռավորության որ ադիլքավորվում ենք, էլի ոչ մի օգնություն, ոչ մի տեղից, ոչ մի մարդ չի գալիս, ոչ մի բանակ չի աշխատում մեզ հետ, մեր եղած զենքերն էլ ընդամենը եղել է ավտոմատ, և խնդրել ենք ներքին գործերի նախարարն մեզ տրամադրել գնդացի, բանակից ոչ մի բան մենք չենք տեսել, հոկտեմբերի 28-ին դեռ առավոտ ժամը 9:30-ին դրոններ էր ուժեր, շատ այդտեղ մեր ձորակում շատ դրոններ աշխատել, այդ թուրքերի դրոններն ա եղել, դրոնը գալիս ավտոյի
մեր երկու հատ ավտո էինք ռուսական համարներով, գալիս ավտոյի հետևին, այդում այդ ես էլ վիրավորում եմ ստանում, դրանից հետո զբերում են հիվանդանոց, եմ տեղ զբերում են, գալիս ենք Երևան հիվանդանոց, այն որ կարելի այդ ասած դավաճանություն, չէ իմանում դավաճանություն է, թե ինչեր, բայց նախ դրանա, որ ոչ մի բանակ, տեղ տող գյուղի հետևից, ասինքն տող գյուղի կարելի թաղլար, տումը, մեկ էլ տեղ գյուղի հետևը եկեղեցի կա, ես ամս 18-ին եմ այդ թուրքերը տեսել եկեղեցում, զանգել եմ Աղաբեկյան Արտուրին, ասել, որ ես թուրքեր են կա, ասմա այդտեղ թուրք չկա, դի մերոնք են, բայց իրական է դի թուրքեր են եղել, հետո թուրքերը որ գալիս են, թուրքերի չեմ մտել ոչ տումը գյուղը, ոչ թաղլար գյուղը, թուրքերը եկել են Վանք, իրենք առաջինը եղել են ոտով, դրանք ավտոյով չեն եղել, ոտով են եղել, ոտով եկել են եկեղեցով, մտել են տումոյի թաղլարի արանքով, ընդեղ իրենց մի հատ ֆերմա ունեն, թաղլարի տումոյի արանքում ֆերմա ունեն, եկել են այդտեղ կուտակում էին, ես տեսնում էի այդ ամենը կուտակում էին. Օգնություն, ինչքան օգնություն եմ խնդրել, ում ասել եմ, ոչ մեկը ոչ մի բան չի անել, մենակ մի հատ Արարատ Միրզոյանը, որը կարմիր շուկայում էր. Նկատի ունեք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը? Չէ, մեզ մոտ Արարատ Միրզոյանը ասում են Արո, Չովկա Արո ենք ասում, դե քաղաք ազգանունն էլ էս խաղում, մենք իրեն խնդրել ենք, որ այսպես ադրությունն այս վիճակն է, և իրոք իրեն գործնել է շատ ծանր ա եղել, քանի որ ուժը Կարմիր շուկան համարյա 60%-ը շրջապատված է թուրքերով, օգնություն խնդրեցինք, հետո ասինք, որ այսպես ադրությունը, թուրքերը ես ինչ պոստը վերցրել են, Զարդարաշենի գլխում ուտնում են դեպի Մոխրում հատ գյուղում։ Պարոն Նացականյան, փաստորեն Մովսես Հակոբյանի ասած այդ ծանր հրետանին ըստեղության ձեր պատմածից ենթադրելով չի աշխատել։ Դե ես 90-ական թվականներին ես ես իմանում էի, որ հրետանին աշխատումա պիտի մեկը նավոտ կատա, որ հրետանին աշխատի, քանի որ Ավետարանում ես անծանոթ մարդ չեմ տեսել, թե հրետանին ոնց պիտի աշխատի, ով պիտի նավոտ կատա, թե դրոնի տվածներով պիտի տան, ես նախ չեմ տեսել, ես ոչ հրետանին եմ տեսել մեր գյուղի վրա աշխատող, ոչ էլ բանակային եմ տեսել, ես այդ 18 կիլոմետր ճանապարհ, ես այդ 18 կիլոմետրը ոչ մի բանակային չեմ տեսել։ Եթե պարոն Մնացականյան, Մովսես Հակոբյանը այդ ըստեղության նահանջի հրամանը չտար, դուք շարունակելու եք մնալ և հնարավոր համարում եք, որ կարող եք ինչ-որ իրավիճակը փրկել։ Սաղս էլ զոհվելու էինք, բայց դուրս չեն գալի, բայց դա ինքը խապել Սաղս Համես մեր գյուղից։ Ես դաժե ինքը, որ այդ հրամանը տվեց, ես քիչ էր մնում, որ լացեի, ասում եմ, ոչ կարամ, ես իմ տունս տեղս թողեմ, դուրս գա։ Ասում դե այդպես ա, պիտի այդպես անայք, որ կարանք մենք աշխատենք։ Խապեց գյուղը տվեց։ Այո, մեր գյուղացիք կանգնացին, Սաղն էլ ճիշտ ա, կային ամեն միշտ չի, որ խիզախները լինում են, բայց մեր գյուղացիք, ես գոհ եմ մեր գյուղացից, իրենք շատ էլ նորմալ պաշտպանել են, զոհ ենք տվել, գյուղում էլ ենք զոհ տվել։ Պարոն Մնացականյան, հատկանշական է, որ Մովսես Հակոբյանը ասում է, որ ձեզ չի ճանաչում, իսկ ձեր պնդումները ներողություն հնչեցնելու համար, այնուամենայնիվ ասում է, որ դա ընդամենը հիվանդ մարդու մտքի երևակայություն է։ Ուրեմն Մովսես Հակոբյանը, եթե ինձ ասում է հիվանդ, ուրեմն առաջինը ինքն է հիվանդ, Մովսես Հակոբյանը ես ճանաչում եմ 87 թվականից, ինքը դեռ ծառայում էր Ցորում, Սերյան Օհանյանն էլ էր այնտեղ, ինքը ժամանակ եղել է ստարշի լեյտենանտ, այդ առաջինը, երկրորդը, 92 թվականին Ավետարանոց գյուղում ռուսական զորքին, որ Սաղ բմպենների զենքերը վերցրել ենք, ռուսները թողել գնացել են, ինքը անձապ մոնթերի հետ միասին ներկայացել Ավետարանոց գյուղ, այդ տեղից էլ 7 հատ բմպի մեջից մի հատ բմպի ա եղել, կամ անզիսկի ա եղել, ինքն էլ գիտի էդ ինչ բմպի ա, եկավ կանգնեց այդ բմպի վրա, որ այդ բմպին պիտի ես տանեմ,
Քանի որ ռուսները մեր ողորանցը սովորացրել էին այդ BMP-ին, ուժեմ մենք այդ մեր գյուղի համար այդ BMP-ն վերցրացրեցինք, մի քիչ միջեցինք իրար հետ, ինքը ուրիշ BMP-ն նստեց, մեր դպրոցի բակից դուրս գալով խփեց վարոտ դարպասները ջարդեց, ինքն ավոն մեկ է մի տարելա գնացին այդ BMP-ով, ես Մոսես Հակոբյանը ստարշի լեյտենանտա եղել, որ ճանաչել եմ այդ առաջինը, երկրորդ Մոսես Հակոբյանին ես աղբորն էլ ընտանիքով եմ ճանաչում, ճարտար գյուղից էլ, թե ինքը ինչ ասում, ես չեմ կարա այդ ֆակտ ընդունեմ, այդ ֆակտ էլ է, որ ես իրենց շատ լավ էլ ճանաչում եմ, և գիտեմ, որ ինքը շատ, ինչ ասում, թալանչի մարդ է։ Պարոն Նացականյան, այսինքն փաստում ենք մեկ անգամ եւս, որ դուք ճանաչում եք Մովսես Հակոբյանին, ավելին կոնկրետ հրամանը ձեզ տվել է անձամբ Մովսես Հակոբյանին։ Անձամբ հրամանը տվել, անձամբ Մովսես, դաժե երկու անգամ ես բնկերում հանդիպել եմ, երկու անգամ, երկու անգամ էլ ինքը քարտեզի մոտ էլ եմ ցույց տվել, որ Թուրքիա ես մասով եմ մտնում, քարտեզի վրա նշումներ արել եմ, եթե ինքը ասում է ես ինքը հիվանդ է, հիվանդ ինքն է, եթե ես հիվանդ լինեմ, ես էլ բանակը կթալաների, իրեն այդ սաղ ժողովրդի իմանում եմ, ցույց են տալիս մի հատ տուն ասարքել, ինքը սեփական տուն, մի քանի անգամ ասում վաճառել այսպես այնպես, ես չդանք չեմ հավատում, քանի որ իրեն սեփական տունը չի վաճառած բանակի, որ բանակից նորից հետ վերցրած, իրեն պետական տունն է, պետական շենքի տունն է, որ երեք անգամ բանակի վրա վաճառել է, առել է, էդի։ Հիմա ես կցանկանամ, որ հեսա դրա համար ես գիտեմ, աղացինել եմ, բացատրություն տալու ամեն ինչի և սաղ ճշտել։ Այսինքն պատրաստում եք դիմել նաև ազգային անվտանգ։ Հայ, ես կդիմեմ, որտեղ ինքը դիմ, առաջի հերթին իմ դավաճանը սա, մեր գյուղի դավաճանն է, քանի որ ինքնախապելով մեզ բոլորիս, հետո ինքը թուրքերը այնքան ամեն օր դրոնը բարձրացնում նայում էր, այդ ոնց ավացուն թուրքի դեմը չկարողացան փակել, հետո որ թուրքերը դարավ 700, ինքը թողեց եկավ Հայաստան, հետո խոսում այս տելևիզիա հեռուստացույցով նայում եմ, ասում է Նիկոլու չթողեց ես հետ դառնամ։ Հետ դառնաս ինչ անես, 700 սարքես 7000, այն 60-ի դեմը չես կարացել առնես, 60-ի դեմ դրոնները սաղ այդ կադրերը մեզի ունենք, հեսա որ աղացին մեզ կանչի, մենք սաղ այդ ֆակտերով դնելով ենք դեմը, ոնց եղավ, որ Ավետարանոց գյուղում 100 հոգի զինված, 100 մարդ կար, ամսի 26-ին այդ մարդիկ հեռացել իր Ավետարանոց գյուղից։ Մի անգամ էլ նշեմ նաև, որ զույգակ աղբյուր կոչվող տեղամասում մեր ընկերոջ Սերգեյ Խաչատրյանի վրա չեմ անում ով ազանգում, որ մենք թիկունքում մարդիկ ունենք, մնացած 70, մոտ 70 հոգի, երրորդ պաշտպանականի ռազմետկան։ Մեր Սերգեյ Խաչատրյանը միասին որոշում ենք այդ մարդկանցը ոչ թիկունքից հանենք, թիկունքի ցանում ենք, բերում ենք հասցնում մեր դիրքերը, որտեղ մենք պոստ ենք պահում, շատ ուրախանում են տղեկը, որ քանի որ քիչ մարդ ենք այդ տեղի մոտ, ուժը մի 60 հոգի էլ եկել են, ուժը նորմալ կարան դիմադրենք, մի ժամ, երկու ժամ չի քաշում, գալիս են ուրալներով այդ սաղ զորքոզ, այդ իրական բանակի զորքա եղել, ուրալներն գալիս են, բարձում տանում էլի թողում մեզ մենակ, այնտեղից են տանում, որ տեղով թուրքը մտնում է, այդ իովը հրաման տվել, թե ջալալնա տվել, ես չեմ իմանում, ես չեմ կարա մարդկանց անուններ տալ, բայց դե տակ պիտի պարզեմ, ով հրաման տվել, այդ դիրքի ես թիկունքից բերում եմ, հասցնում եմ դիրքը, բերենք մենք հասցրել դիրքերը, իրենք դիրքերից վերցնում են տանում մարդկանց։ Պարոն Նացականյան, ով կար այդ բունկերում, Ստեփանակերտի բունկերում, բացի Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանից և Մովսես Հակոբյանից։ Մի անգամ, առաջի անգամ Արայիկ Հարությունյանն է եղել, Մովսես Հակոբյանը, մեկ էլ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, Արարատ Միրզոյանը, երկրորդ անգամ եղել է Մովսես Հակոբյանը, Արայիկ Հարությունյանը, մեկ էլ Արմանը, Արմանանում մի բարերարա, որ մենք միջով մեր հատկապես մեր ձորակը միջով կյանքներից վերջում մենք չենք կարող
մոռանանք Արմանի Հակոբյանյանի արած գործողությունները։ Ատ Հակոբյանյանը ինչքան ատե դիմադրել ենք, ինչքան սնունդ ականացել, ինչքան գարյուջ ենք ծախսել այդ միամսվա մեջ, այդ սա մեզ օգնել է անձամբ Հակոբյանյանը։ Եվ ինչ ասեմ, ես կցանկանամ, որ այդպիսի մի 20-30 մարդ լինի Արցախում։ Շատ հայրենաս էր, ուրիշ ինձ ավելացնելու բան չունեմ, քանի որ բանակը ես մեկ էլ եմ ասում։ Այստեղ ոչ մեկին ես չեմ կարա մեղավոր անել, բանակ չունեինք։ Բանակ մի ուրիշ տեղեր մի գուցե կար, ես անմիջապես ասում եմ այդ լինի վրա։ Տող գյուղից միջով անել։ Պարոն Նացականյան, կարող ենք ֆիքսել, որ կոնկրետ այդ հատվածի այսպես պատերազմական գործողությունների ղեկավարումը հանձնված էր Մովսես Հակոբյանին, հաշվի առնելով, որ նա էր ձեզ հրաման տալիս ինչ անել, ոնց անել, երբ անել։ Դե այդպես էր երևում, որտեղ որ գնում ենք Վայենին ինքն այնտեղ, Արայիկ Հարությունյանը Վայենի չի որ ասի, այն սա Մովսես Հակոբյանին են իբր լսում։ Հետո ես լսեցի, որ ամս 28-ին վիրավորումից հետո Մովսես Հակոբյանը տվեք պատմի, որ շոֆերի հետ եղել է Սաղմաղ գյուղ, այդ ես լիտել լսելով, ես չեմ կարա, այդ ֆակտ չեմ համարում իմ կողմից, քանի որ ես չեմ տեսել այդ, ես լսել եմ։ Սեյրան Օհանյանին տեսել եք այնտեղ։ Անձամբ Սեյրան Օհանյանին կարմիր շուկայում գնացել եմ, իրավիճակը բացատրել եմ, որ այսպես Սեյրան Օհանյանն ամա ես չեմ խառնվում այդ գործերի հետ։ Իսկ ինչ էր անում ինքը։ Չեմ անում։ Հետո ես լսել եմ, որ իբր տղա ունի Ջաբրայել Սարայել եկել այդ տղու հետ, եւ ինչ այդպես էին ասում, թե բայց տեսել եմ, անձամբ տեսել եմ, քանի որ ես 90-ական թվականին անձամբ Սեյրան Օհանյանի հետ կռվել եմ, Սեյրան Օհանյանը, որ վիրավորվել է, ես եղել եմ կողը, իմ աղբորս տղան էլ զոհվել է կռվումը, բայց ինքս վիտ տվեց, որ չի ճանաչում։ Ես խնդրեցի, որ այսպես մարդ է պետք է ճիշտ տեղը, ասում եմ, ես այդ գործերով չեմ խառնում, բայց հետո տեսա, որ ինքը մտավ Արարատի հետ, այդ Արորի հետ, քարտեզի վրա չեմ անում, տեսել եմ, քարտեզի վրա ինչեր են անում, ես թողի գնացի։ Ես եղել եմ առաջինը, մենք ես չեմ, իմ ընկերներիս հետ միասին, մենք ամս 28-ին եղել ենք Մարտակերտի Ասկերյանի ՍՏԿՄ-ը, այնտեղ ենք եղել պոստում, հետո որ թուրքերը Հադրութի Յանես մտնում էին դեպի Մելյան, ինձ մեր այդ 6 հոգուն հանում են այդ տեղից, ադրբեջանական այդ ինչ հարվածացրել են Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակին, այդ շատ ծանր է, շատ կորուստներ, առաջի 3 օրը մեզ համարյա բանակին Ղարաբաղ ասած ողնաշարը կոտր ազարել։ Բացելի հա, հնարավորություններ կա շատ, ունակը այդ Շուշու ապելացի վրա մեզ զորք ունեինք մեծ քրիսի արանքում, որոնք թուրք չեն տեսել, ամիսներով միամիս այնտեղ մնացել են, ոչ մեկը թուրք չտեսել, այնտեղ թուրք չի եղել, բայց մոտավորապես 500 հատ զինվոր է եղել այնտեղ, ես լսել եմ եւ մեր ընկերները ասել են։ Հետո փոխանակ, որ մեկ գյուղ, եթե տալիս էլ են գյուղ, մեկ դեպի Սարերի բարձրանանք, այդ նույն Մոսեսը ասմակ Հաղաբաղ ալուս բամ ասում, ասմա կխատ մազ մազ պիներ մեր անել։ Մենք ուսել ենք, որ բարձրանանք Սարեր, ոչ թե իշնենք, այլ բարձրանանք, չթողեց։ Այդ ես չեմ անում, ինքը անձապ տեսա, որ թուրքերը 68 դարավ 200, 200 դարավ 700, եմ դույտո 700 դարավ ինքը թողեց պախավ եկավ Երևան։ Հետո հետ ասում են, ինչի չես հետ գնացել, ասում են, նիկողը չթողեց, 68 ասում։ Ինքը լա անձապ եկել է, այդ հողերը հազնի հետ դառնա, ես իմ կարծիքս եմ ասում, որտև ինքը թալանչի, սաղ պետություն, սաղ մեր բանակը, հացրանց մի 3-4 տարի առաջ Ղարաբաղ քրեական գործ կար բացված, սալարկի գործով, չեմ անում, քանի հայ տոննա սալարկա վաճարկի գործով, այդ էլ փակվեց, ինքը թալանչի է, ինքը իրավունք չունի խոսի, ինքը այս 5000 զոհին պետք է ինքը պատասխան տա, որտեղ ինքն է խաբել սաղը։
Պարոն Նացականյան, եւ վերջին հարցը Շուշիի այսպես չիրականացված օպերացիայի մասին, դու գիտեք, որ վերջերս համացանցում տեսանյութ հայտնվեց, որտեղ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը կոնկրետ օպերացիա է մշակում, այդ օպերացիան մշակման ընթացքում բավականին հայտնի ռազմական գործիչներ են ներկա, ինչպիսին է Լևոն Նացականյանը, Արթուր Աղաբեկյանը եւ այլոք, սակայն այդ օպերացիան, ինչպես պարոն Բաբայանն ասաց, չի իրականացվել, որովհետեւ գիշերը ժամը 2-ին նրան հայտնել են, որ այդ օպերացիայից հրաժարվում են կոնկրետ հրամանատարները, հրաժարվում են այդ օպերացիան իրականացնել։ Իսկ այդ օպերացիան ըստ էության պարոն Նացականյան հենց կոնկրետ ավետարանով սղնախ այդ ճանապարհը կտրելներ, որպիսի թշնամին չկարողանա առաջանալ դեպի Շուշի։ Ինչ եք կարծում, եթե այդ օպերացիան իրականություն դառնար եւ ըստ էության այդ օպերացիան հաջողեր, հա, մենք կարողանայինք գոնե փրկել Շուշին։ Ոչ թե կարողանայինք, հələ այդ ժամանակ մենք կարողանայինք մի 500 զալոժնիկ վերցնել։ Որտեւ ես այդ օպերացիան, որ պիտի այնտեղ մշակվի, ինձ ես հիվանդանոցում էի, առաջ հիվանդանոցում, ինձ զանգում է Աշոտ Գրիգորյանը, մեր ընկերնա, կոմենդանտ այրա, զոհված է հիմա, զոհվալա։ Զանգում է Աշոտու և խնդրում է, որ մեր գյուղից մի քանի մարդ, որ գնան ներկայանա, այդ մշակվելացին, և ես տալիս եմ Սերգեյ Խաչատրյանի հեռախոսի համարը, մի մեր գյուղից մի քանի մարդու, որոնք իրական կրվում էին, այդ համարները տալիս էին, և ես տեսել եմ այդ վիդեոյով, տեսել եմ, որ մեր գյուղացի այդ օպերացիա Բաբայանը, որ մշակում էին, այդ օպերացիան նստած էին, հետո որ ինչի չարեցին, ես չեմ կարող այդ ուժացնեմ, որտեղ ես տեղ չեմ, բայց 100%, եթե հրաման տված լինեին մեր այդ ավետարանոց գյուղից, սաղնաղ գյուղը, եթե պետքա գյուղերը տայինք, մենք բարձրանանք սարերը, ընդերեց մենք հեշտությամբ նորից կազատագրեինք, որովհետև ես 90-ական թվականներին եմ իմանում Սամվել Բաբայանը և շատ հրամաններ եմ կատարել իրեն տված հրամանների։ 90-ական թվականներին, 92 թվականներին էլ, որ Շուշին ազատագրել ենք, առաջի հարվածը ստացել է թուրքերի, առաջի հարվածը մեծ քիսի, փոքր քիսի արանքում ա եղել, որտեղից առաջին եմ, մայիսի 8-ին մենք ընդերես վերցրել ենք գրա, տանկ, MTB, և մեծ քանակությամբ զոհեր ենք տվել թուրքերին այդ 2 սարի արանքում։ Չթողեցին, որ մենք բարձրանանք մեր սարերը, որովհետև ինձ պետք էր, որ ճանապարհ տան թուրքերի գան հասնեն Շուշի, թե ում չէ իմանում, դրա համար ԱԱՀՑ կա, հատուկ քնչական կոմիտե կա, թող զբաղվեն մեղավորներին պատժեն, այդ ոնց Կորնիցորի Արոն ես լսում եմ, ոնց Թարին ասել մարդուն, բերել են մեր գյուղում 4 օր պահել է, 4-5 օր պահեցին, ժողովուրդ թուրքերը մտան ավետարանոց գյուղի անտառները, Արոյին իրեն ամեն իրեն ջոկատներով գյուղից հանեցին։ Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Նացականյան, նման անկեղծ զրույցի համար, հույս ունեմ, որ ազգային անվտանգությունը, քնչական մարմինները, ինչպես դուք նշեցիք, այս մեր հաղորդումը ևս կդիտարկեն որպես հանցագործության մասին հաղորդում, և գուցե սրանով սկիզբ դրվի պատերազմի նման արդյունքների բացահայտումը, հա։ Հույս ունենք, որ մեզ էլ կորցնել է, ոչ մի բան չունենք, ես իզ նման 30-40 հազար, իրականությունը ինչ որ եղել է, պիտի ասես դավաճաններին դատեն, պիտի սաղ դավաճանները պիտի դատվեն, իգտեր պիտի այնպես դրանց դատեն, որ ավելի վատ քան մենք ես ուրվադրությամբ, ոչ տուն ունենք, ոչ տեղ ունենք, ոչ մի բան մեզ կորցնել ու ոչ մի բան չունենք, թե հիմա ես պիտի կանգնեմ դավաճանների կողը, ասեմ, չէ, իրենք ճիշտ են, չէ, իրենք դավաճաններին, անձապ Մոսես Հակոբյանը դավաճանա, ոնքի դավաճանել է, բունկերում չեն հրամանատարը լինում, այդ դաշտում, հրամանատարը միշտ պիտի լինի դաշտում, ոչ թե բունկերում, դաշտից կամանջիրին կամ սալդատին կան չեն բերեն հրամանտան նորից ուղարկել, այդպես չի լինում, կամանջիրի մենում է դաշտում, կամ եթե բանակա մի հատ ռացիա լինի, բերել է մեզ ռացիք են բաժանում են տաքսիստներին, որ առաջ եղել է, այդ ռացիքն է,
Տաքսիստները ռացիկ են բարանում կարևի տարիներ։ Դեդ ինչ ես որդի որ։ Դրոնը մերոնք մի հատ դրոն չուն։ Դրոնը պարանով են բարձրացում։ Ես չէ մոնով, ես նախնադարյան թիվա, ես ինչ բանակ են դրանք, ես բանակը ոնց ենք երել, որ ոչ ինչ բան չունեինք։ Ինչ ուզում ես չկա, SVD ենք ուզում չկա, գրանտամյոտ ենք ուզում չկա։ Լավա որ լա մեր ներքին գործերի նախարարը միջամտել է մեր տողորանցը զինը, ուրիշ ես բանակից ոչ ինչ բան չեմ տեսել, ոչ մի բան, ոչ բրանաժիլետ, ոչ կասկա, ոչ ինչ բան, բանակը չի աշխատել, մեր ուղղությամբ, մեկ էլ եմ նշում, բանակը շատ տեղ է աշխատել, ես գիտեմ, շատ զոհեր են տվել մեր ընկերները, բայց անձամբ Պավետարանս գյուղից մինչև Թաղլար գյուղ, այդ արանքում ես ոչ մի բանակային չեմ տեսել։ Շնորհակալ եմ ձեզանից մեկ անգամ եւս, պարոն Նացականյան, հուսով եմ, որ դուք կշարունակեք այդպես խիզախ, այդպես այդ նույն ոգով եւ չեք կոտրվի եւ ձեր պայքարը հանուն արդարության որևէ մի տեղ չի կանգնի։ Շնորհակալություն, արդարություն պիտի լինի։ Պիտի մեղավորները պատժվեն, ուրիշ ոչ մի բան։ Իգնել ամենա օրենքի ամենախստությամբ պիտի պատժվեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։